Հիրաւի Աստուծոյ մարդանալը սկիզբն էր մարդու մաքրագործուելու, սրբագործուելու եւ աստուածանալու։ Սիրելի բարեպաշտ ժողովուրդ, Քրիստոսի ուղենշած այս ճանապարհից խոտորուելը աշխարհը դարձնում է անարդարութեան, թշուառութեան ու դժբախտութիւնների թատերաբեմ, ընկողմում մոլորութիւնների խաւարի մէջ, յանգեցնում անձնական ու հասարակական կեանքի խեղման, արժէքների աղաւաղման ու ոչնչացման, որոնց դրսեւորումները տեսնում ենք նաեւ մեր իրականութեան մէջ։ Այսօր մեր կեանքում տկարանում են միմյանց հանդէպ հաւատն ու վստահութիւնը, որպէս քաջութիւն է ընկալւում անհարգալից ու անզուսպ պահուածքը։ Խօսքի ազատութիւնը հակադարձւում է այլակարծութեան անհանդուրժողութեամբ։ Բանավէճը վերածւում վիրաւորանքների ու վարկաբեկումների, իսկ հանրային օգուտը, հայրենանպաստ եւ ազգանուէր ծառայութիւնը ստորադասւում անձնական եւ խմբակային նեղ շահերի։ Մեր Սուրբ Եկեղեցին շարունակում է ենթարկուել բռնաճնշումների։ Այս իրավիճակը լուրջ հարուած է մեր ազգի ու պետութեան հեղինակությանը եւ խորը վէրք հասցուած համայնքներին ու հաւատացեալներին։ Հակառակ անօրինական ու կանոնախախտ գործողութիւնների, մեր Սուրբ Եկեղեցին իր բարեպաշտ ժողովրդով ամուր է ու անսասան, հաւատարիմ իր տէրունաշնորհ կոչմանն ու առաքելությանը։ Հայոց եկեղեցին սուրբ է ու սրբարար, հիմնադրուած մեր Տէր Յիսուս Քրիստոսի, Սուրբ Թադէոս եւ Սուրբ Բարթողիմէոս առաքեալների քարոզչութեամբ, որպէս մարդկանց քաւարան, հրեշտակաց բնակարան եւ տուն Աստուծոյ։